Մարզային անցուդարձի ամփոփ տեղեկատվությամբ Ֆորտունա հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք մոլորակ լրատվականի գլխավոր թողարկումը։ Բարև ձեզ։ Դիլիջանում կայացավ Արևելյան գործընկերության տարածքային համագործակցության ծրագրի մասնակից երկու երկրների՝ Հայաստանի և Վրաստանի ներկայացուցիչների հանդիպում քննարկումը։ Համաժողովի մանրամասները թողարկման առաջին ռեպորտաժում են։ Ինֆորմացիայի տրամադրում առաջարկությունների ընդունման նպատակով Եվրամիության կողմից ֆինանսավորվող Արևելյան գործընկերության տարածքային համագործակցություն ծրագրի շրջանակում տեղի ունեցավ Հայաստանի և Վրաստանի գործընկերների հերթական հանդիպումը։ Սահմանամերձ համայնքների ընդհանուր մարտահրավերները լուծելուն ուղղված ծրագրային առաջարկները ընդունվում են նոյեմբերի 4-ից։ Վերջնաժամկետը 2015 թվականի փետրվարի 3-ն է։ Դրամաշնորհային ծրագրին կարող են դիմել տեղական ինքնակառավարման մարմիններ, համայնքներ ու հասարակական կազմակերպություններ։ Լոռու, Շիրակի և Տավուշի մարզերից համապատասխանաբար Վրաստանի Քվեմո Քարթլի և Սամսխեչ Ավախեթի մարզերի գործընկերների հետ միացյալ ծրագրեր իրականացնելու նպատակով։ Նախագծերը կարող են ունենալ 200,000-ից մինչև 250,000 եվրո ծավալներ, որտեղ մասնակցություն կունենան անպայման մեկ հայ և մեկ վրացի գործընկերներ, ընդ որում գործընկերները պետք է լինեն բացառապես հարևան երկրների սահմանամերձ մարզերից։ Առաջնահերթությունը կտրվի միացյալ այն ծրագրերին, որոնք կբարձրացնեն գյուղատնտեսության և հարակից սեկտորների մրցունակությունը։ Զբոսաշրջության ծավալները սահմանամերձ մարզերում կլուծեն միջսահմանային բնապահպանական խնդիրներ և կբարելավեն տեղական ինքնակառավարման մարմինների աշխատանքը։ Միջմշակութային երկխոսության և երիտասարդական փոխանակման ծրագրերը նույնպես հայ-վրացական տարածքային համագործակցության առաջնահերթություններից են։ Լոռու մարզը ներկայացնող կազմակերպությունները կարևորում են ծրագրին մասնակցությունը առավել սերտ համագործակցության ակնկալիքով։ Գաղափարը կարևորում եմ և հնարավոր է, որ նմանատիպ ծրագրերի, նմանատիպ գործընթացների արդյունքում հինգ դրվի առավել ակտիվ համագործակցության, որը որ երկուսս էլ արդեն արդյունավետ է երկու հանրապետությունների և նաև այն մարզերի, որոնք որ կարող են համագործակցել։ Իհարկե, սա շատ լավ հնարավորություն է բոլոր այն կազմակերպությունների համար, որոնք նմանատիպ այս ռեգիոնում են աշխատում և ունեն ռազմավարություններ և ռազմավարական կնդիրներ բարևլավելու մարդկանց կյանքը, թե սահմանից այս կոմ, թե մյուս կոմ։ Ծրագիրը կընթանա մինչև 2016 թվականի տարեվերջ հարևան երկրների միջև տարածքային համագործակցության համար Եվրամիությունը կտրամադրի 1.35 միլիոն եվրո։ Գոհար Մովսիսյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ, Դիլիջան։ Լոռու մարզի մեծ այրում համայնքի դպրոցը մի շարք խնդիրներ ունի, թե դրանցից որոնք են առաջնային և երբ լուծում կստանան, պարզել է Անահիտ Կարապետյանը։ Լոռու մարզի այրումի հիմնական դպրոցում 125 աշակերտ է սովորում։ Դպրոցը 3 մասնաշենք ունի։ Վերջին անգամ այն վերանորոգվել է 1972 թվականին։ Այրումում մեծ է բազմազավակ ընտանիքների թիվը, շատերն ունեն 5-ից 7 երեխա։ Տարիների ընթացքում աշակերտների թիվը չի նվազել, իսկ այդ դպրոցի պայմանները գնալով դառնում են վթարային։ Հատակի ու Առաստաղյան Մխիթար պայմանների կողքին նաև գույքի ու անհրաժեշտ կահավորման խնդիրներ կան։ Դպրոցը հիմնանորոգման կարիք ունի և ասենք ներդրումը շատ մեծ պետք է լինի, որովհետև տիպային դպրոց է, 3 մասնաշենքից, որոնք մեկ մյուսի հետ փոխկապված են, ամեն մի մասնաշենքը երկհարկանի է, բայց դպրոցի տիպային լինելը ապահովում է երեխաներին այն առումով, որ ամեն ինչ, ինչ-որ անհրաժեշտ է դպրոցը ունենա, դպրոցի ներսում է։ Բայց մենք փորձում ենք պահպանել այն, ինչ որ մենք ունենք, նույնիսկ գույքն է, ասենք, արդեն շատ մաշված, և էդ էլ ամեզ մեծ նեղություն պատճառում, երբեմն նույնիսկ նորմալ աթոռ չեն կարող գտնենք, որ երեխային ասենք իր զգեստը չփչացնի։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի խոսքով մարզում նմանատիպ խնդիրներով դպրոցներ դեռ կան։ Չնայած որ վերջին տարիներին մեծ թիվ են կազմում այն դպրոցները, որտեղ հիմնանորոգման աշխատանքներ են իրականացվում, իսկ բարեկարգման աշխատանքներն արվում են ըստ առաջնահերթության։ Հիմնական ուշադրությունը դարձվել է այն տարածաշրջաններին, որոնք շատ էին տուժել երկրաշարժի ժամանակ, ու կարծես թե մենք այս տարածաշրջանների դպրոցների խնդիրները կարծես թե ավարտին ենք հասցնում։
Սայդյանի հավաստմամբ ամենաքիչ ներդրումներ արվել են հենց Թումանյանի տարածաշրջանի դպրոցներում, քանի որ այդտեղ համեմատաբար բարվոք են եղել պայմանները։ Այդուհանդերձ համապատասխան միջոցներ լինելուն պես կլուծվի նաև Այրումի դպրոցի խնդիրը։ Մեծ Այրումի դպրոցը հիմնանորոգման խնդիր չունի, հիմնականում ունի գույքի կահավորման խնդիր։ Կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետի խոսքով դպրոցի տնօրինությունը ևս պարտավոր է պահպանման կամ տնտեսած գումարների հաշվին վերանորոգման աշխատանքներ ձեռնարկել։ Իսկ ահա տնօրենի խոսքով ունեն այն, ինչ ունեն, որոնք էլ կան հենց պահպանության շնորհիվ։ Եթե որոշակի գումարներ ունեն, ազատ գումար ասելով, ես նկատի ունեմ դպրոցի ջերուցման, ջրամատակարարման, էլեկտրասնուցման, ինչպես նաև աշխատավարձի գումարները հաշվելուց հետո, եթե ազատ գումարներ են լինում, լիազոր մարմնի համաձայնությամբ այդ գումարների հաշվին իրենք կարող են գույքի խնդիր լուծել, կահավորման խնդիր լուծել, ինչու չեն նաև կոսմետիկ նորոգում իրականացնել։ Ուղղակի նախաձեռնությունը պետք է նաև բխի դպրոցից։ Փորձում ենք ինչ որ կերպ նորոգել, ունենք ասենք և տնտեսվար, և բան որ ովքեր որ հոգում են նման հարցերը, և մեր ունեցած միջոցներից ելնելով մենք ապահովում ենք բոլոր դեպքերում, իհարկե ցանկալի է ունենալ նորը, բայց թե ինչ առած։ Այդուհանդերձ Սայդյանը հույս է հայտնում, որ խնդիրները լուծում կստանան։ Հավաստիացնելով, որ մարզի բոլոր դպրոցների խնդիրները մարզպետարանի մշտական ուշադրության տակ են։ Անհետ կապիտան Համլետ Պապանյան, Մոլորակ, Այրում։ Տարվա ավարտին մնացել է 47 օր։ Ձմռան նախապատրաստական աշխատանքների համար գրեթե ժամանակ չկա։ Ինչպիսին են գնումները ամանորից մեկ ամիս առաջ, մարզկենտրոնի գլխավոր շուկան դիտարկել է Նարինե Ասատրյանը։ Ձմեռը մոտենում է, խնդիրներն ավելանում են, թանկացումները ամենուր են, թե հագուստի, թե սննդի գներում։ Լորեցիներից շատերը դժգոհ են, ավելին, ասում են, այս տարի ամեն ինչ շատ թանկ է։ Չնայած նրան, որ մեր հարցվողներից շատերի համար ձմռան գալուստը խնդիրներով լի է, այնուամենայնիվ հանդիպեցինք այնպիսի մարդկանց, ովքեր արդեն պատրաստ են ձմռանը։ Փառք Աստծո, արդեն ապահոված ենք, փայտը ունենք, պահածոները կա, մեկ էլ կապրենք։ Լորեցիները նկատել են ոչ միայն թանկացումները, այլ նաև ապրանքի անորակությունը։ Հագուստի շուկայում ևս գների փոփոխություններ են եղել։ Նրանց խոսքով ոչ միայն գները, այլ նաև ապրանքի որակն է փոխվել։ Այնուամենայնիվ, թե հագուստի շուկան, թե սննդի շուկան, ապրանքի պակաս չի զգում։ Վաճառողները բողոքում են սպասելով գնորդներին, իսկ գնորդներն էլ հարցնում են ապրանքի գինը, շատերը թողնում են ու հեռանում, ոմանք էլ գնումներ կատարում են անհրաժեշտության դեպքում միայն։ Տեսնում են գների բարձրացումը, դա իհարկե դա հեշտ բան չի, զուտ աշխատող մարդու համար։ Որակը այն չի, բայց արժեքն էլ բարձր է։ Համեմատելով գնային փոփոխությունները, զգալի թանկացել է կարտոֆիլը, հավկիթը, տարեվերջին ընդառաջը գույզի գինն էլ է բարձրացել, և սա դեռ ամենը չէ։ Օրինակ կարալոկը արդեն մի բան 50 դրամ ավելացել է, ավելանում է էլի։ Դեպի հունվար, ինչքան մոտենում ենք, ինչքան գները մի քիչ բարձրանում է։ Մեծերն ասում են, սոխի կեղևը որքան բարակ է, ձմեռն այնքան մեղմ է լինելու։ Սոխ վաճառող կինը դժգոհ չէ, և կեղևն է բարակ, և գնորդներն են շատ, քանի որ ձմեռը մոտ է, ջերուցման հարցն է մտահոգում։ Տարվա ավարտին էլ մնացել է 47 օր։ Նարինե Ասատրյան, Արմեն Շահբազյան, Մոլորակ։ Սպիտակում բացվել է գերժամանակակից տեխնիկայով հագեցած ստոմատոլոգիական կլինիկա, թե ինչ ծառայություններ կմատուցի նորաբաց կենտրոնը, պատմում է մեր հաջորդ տեսանյութը։ Ատամնաբուժական բարձրակարգ ծառայություններն այսուհետ հասանելի են Սպիտակում։ Արտասահմանյան գերժամանակակից տեխնիկայով զինված Սպիտակ Սենտրալ ստոմատոլոգիական կլինիկան իր հյուրընկալ դռները բացեց, իր հաճախորդներին խոստանալով ապահովել հաճելի մթնոլորտ, վստահելի, բանիմաց ու բարեհամբույր բուժանձնակազմ, մատչելի գին ու գլխավորը անթերի ժպիտ։ Կլինիկայի բացման արարողությանը ներկա էին Սպիտակի քաղաքապետ Գագիկ Սահակյանը, Լոռու մարզի աշխատակազմի առողջապահության և սոցիալական ապահովության վարչության պետ Սամվել Լամբարյանը, պատվավոր հյուրեր։ Համոզված եմ, որ ձեզ կլինիկը հարուստ գլխավորության կհասնի այն արժեքներին ու մակարդակներին, որը ոչ միայն Սպիտակի հասարակության, այլև ամբողջ մարզի և նույնիսկ տարածաշրջանային կտրվածքով կդառնա ստոմատոլոգիական բարոյական կենտրոններից մեկը։ Նախորդվեց կենտրոնը, հետո կարմիր ժապավենը կտրվեց, հյուրերը ծանոթացան կլինիկայի պայմաններին, որոնք առաջին իսկ հայացքից վստահություն էին նշնչում։ Շատ գեղեցիկ է, ամեն ինչ մտածված է, և հուսով ենք բոլորին կգոհացնի։ Կարևորը, որ պայմաններն էլ շատ տրամադրող են, հաջողություն եմ մաղթում նրանց։ Բավականին ուրախալի լուր է, որ քաղաքում, Սպիտակ քաղաքում բացվել է ևս մի նոր առողջապահական օբյեկտ, որը կսպասարկի, հույս ունենք, ոչ միայն քաղաքի, այլ նաև տարածաշրջանի գյուղերի բնակչությանը։ Սպիտակի ազգապնակչությունը ունի
բժշկական սպասարկման եւս մեկ կենտրոն ժամանակակից եւ իշխանի տեղը մրցակցություն է առաջացում բժիշկների միջև մրցակցություն ասելով ես որակի մասին ախոսքս Սպիտակ Սենտրալ ադամնաբուժական կլինիկան իր այցելուներին կմատուցի տարածաշրջանում եզակի ծառայություններ։ Այդ թվում էսթետիկ ռեստավրացիաներ, ադամների կոռեկցիա, օրթոպեդիա, քիրուրգիա, թերապիա, մանկական ստոմատոլոգիա եւ այլն։ Հիվանդներին կարողանանք մենք սպասարկել բարձր մակարդակով, ոչ միայն մասնագիտական առումով, այլ վերաբերմունքի ու մարդկային տեսակետից։ Տեխնիկական առումով մենք ունենք ինֆրաօրալ կամերաներ, դրանք ավելի արդյունավետ են դարձնում մեր աշխատանքը։ Սպիտակ Սենտրալ ադամնաբուժական կլինիկայի բուժանձնակազմում ընդգրկված են բարձրակարգ վրակավորում ունեցող մասնագետներ։ Կլինիկայի կայացման գործում իր ներդրումն է ունեցել նաև փոքր և միջին ձեռնարկությունների զարգացման հիմնադրամը։ Հարություն Հակոբյանը նույնպես մասնակցել է մեր դասընթացներին, եղել է ակտիվ մասնակիցներից, որի արդյունքում նրա բիզնես գաղափարը ֆինանսահավանության է արժանացել և ֆինանսավորվել է մեր հիմնադրամի կողմից։ Ճանաչում եմ իրան որպես լավ բժիշկ, լավ մարդ և հուսանք, որ իր գործը կանի 100 պատշաճի։ Այսպիսով 21-րդ դարի ստոմատոլոգիական գրեթե բոլոր ծառայությունները հասանելի են նաև Սպիտակի բնակիչներին, և որ ամենակարևորն է, այստեղ խոստանում են առողջ ճպիտ և վստահեցնում, որ ադամնաբույժից չեք վախենա։ Հերմինե Եվրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Գերագույն գլխավոր հրամանատարը ուղերձ է հղել զինված ուժերին, մանրամասները ներկայացված են հաջորդ տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության զինված ուժերի և Լեռնային Ղարաբաղի Հանրապետության պաշտպանության բանակի մարդիկներին բոնջուր։ Հոգնած, փոշոտ, բայց հաղթական, հակառակորդին ջախջախած, միասնություն 2014-ի մասնակիցները գերագույն գլխավոր հրամանատարին են ողջունում։ Նախագահը զորքի մոտ է եկել, որ ասի. «Ապրեք»։ Այն ինչ ցուցադրվեց պայմանական մարտադաշտում, խիզախություն էր։ Այն ինչ մենք տեսանք պայմանական մարտադաշտում մեզ ուրախացնում է։ Դուք ցուցաբերեցիք բարձր մարտական ունակություններ, դուք ցուցաբերեցիք կամք, դուք ցուցաբերեցիք հայրենիքին նվիրվածություն, ապրեք, շնորհակալ եմ ձեզ, զորավարժությունների այս օրերին շատ ու շատ հայացքներ սևեռված էին, այստեղ ձեզ վրա և դրանք միայն ձեր հպարտ ծնողների հայացքները չէին, այլև Լեռնային Ղարաբաղի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության ողջ բնակչության, ողջ հայ ժողովրդի, որովհետև դուք մեր հույսն եք, և մեր հավատը, դուք մեր սուրն եք և Վահանը, իսկ ինչպես հայտնի է, Վահանը ամուր է լինում, սուրը շեշտակի, երբ որ նրանք գործադրվում են արդար նպատակով, դուք ծառայում եք արդար գործի։ Այստեղ չխոսել վերջին օրերի ու հենց զորավարժության ընթացքում արձանագրված ամենացավոտ միջադեպի մասին նախագահ Սարգսյանն իհարկե չէր կարող։ Սերժ Սարգսյանի ասելիքը նրանց է ուղված, ովքեր զորավարժություններին սահմանի մյուս կողմից են հետևում։ Ձեզ հետևում էին նաև օտարները։ Եվ առաջին հերթին նրանք, ովքեր մեզ թշնամի են անվանում, ովքեր միջոցների միջև տարբերություն չեն դնում, ովքեր ի վիճակի են կացնահարել քնած մարդուն, ովքեր ի վիճակի են դժվար դրության մեջ հայտնված և իրենից վտանգ չներկայացնող ուղղաթիռ ոչնչացնել, դա իրենց գործն է։
դուք ձեր գործը լավ եք կատարում։ Մենք բոլորս հիշում ենք ամեն ինչ և լինելու է հատուցման օրը։ Ձեր խնդիրը շատ պարզ է, նույն ոգով շարունակել։ Ես բազմաթիվ անգամ ասել եմ, հիմա էլ կրկնում եմ, Ադրբեջանի Հանրապետության կողմից 90-ական թվականների սկզբին սանձազերծած պատերազմը արդյունք էր նաև այն բանի, որ նրանք մեզ թերագնահատեցին։ Եվ եթե Աստված մի արած է, մեկ անգամ ևս նրանք սանձազերծեն պատերազմ, ապա նաև մենք ենք ունենալու մեղքի մեր բաժինը, այնքանով, որքանով հնարավորություն տվեցինք նրանց թերագնահատելու մեզ։ Բայց սրանով նախագահի ասելիքը չի ավարտվում։ Սերժ Սարգսյանը դիմացը կանգնած զորքին նայեց ու հիշեցրեց. ահա ում վարպետությունն է ստիպում Ադրբեջանի միամիտներին փոխել կարծիքը պատերազմի մասին։ Նրանք մտածում էին, որ Ղարաբաղի, Հայաստանի դեմ կռվելը կարճ և հաճելի զբաղմունք է, ֆլեշ մոբի պես մի բան, հավաքվեցինք, մի բան սարքեցինք, նկարվեցինք ու ծրվեցինք, ոչ, ֆլեշ մոբ չի լինելու, հաճույք և զբոսանք չի լինելու, և վստահ եմ, պատերազմել չի լինելու, քանի որ դուք կակ, քանի որ դուք ուժեղ եք, քանի որ դուք կանգնած եք այստեղ։ Սիրելի զինվորներ, հիշեք, թղթերի վրա շատ լավ բաներ են գրված, այդ թվում նաև մարդու, ազգերի իրավունքների մասին, բայց այդ իրավունքները պաշտպանության կարիք ունեն, և դուք եք երաշխավորը այդ իրավունքների։ Աշխարի շատ ժողովուրդներ հպարտանում են և հպարտանում են արդարացիորեն իրենց բանակներով, բայց դուք պատասխանատու եք մեր կյանքի համար, մեր ժողովրդի անվտանգության համար, մենք ձեզ հավատում ենք, և հենվելով այդ հավատի վրա, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի արդարացիորեն լուծվի Լեռնային Ղարաբաղի խնդիրը, որպեսզի ապահովվի Հայաստանի Հանրապետության և Արցախի անվտանգությունը։ Համատեղ ու հսկայածավալ վարժանքի մոտ 50,000 մասնակիցները ևս մեկ անգամ լսեցին ամենակարևոր գնահատականը, ժողովուրդը շնորակալ է, իր պաշտպաների թիկունքին է, և Գերագույն գլխավոր հրամանատարի հրամանը, որը հայրական հորդորի պես է հնչում։ Զորավարժություններով ոչինչ չի ավարտվում, հայտարարեց Սերժ Սարգսյանը, նորից է սկսվում մարտական պատրաստությունը, զրկանքները։ Շաքե Ղազարյան, Հարություն Հակոբյան, Արմ Նյուզ, Արցախ։ Սա թողարկման վերջին տեսանյութն էր, կարճատև դադարից հետո առաջարկում ենք ծանոթանալ նաև եղանակային կանխատեսումներին Էռնա Անտոնյանի մեկնաբանմամբ, իսկ ես ձեզ մաղթում եմ հաճելի հանգստյան օրեր, ցտեսություն և ամենայն բարիք։GSM համակարգով տիրոջ հեռախոսին զանգ կամ հաղորդագրություն ուղարկելով։ Հսկող սարքերի ողջ աշխատանքին կարելի հետևել նույնիսկ համացանցի միջոցով ցանկացած երկրից։ Սարքավորումները կարող են տեղադրվել խանութի արեստավարժ մասնագետների կողմից։ Խանութը ունի նաև օդափողության համակարգերի ամբողջական տեսականի։ Լուսատու, մոնտաժեք ձեր բնակարանը, գրասենյակը կամ արտադրամասը բացառապես մեր որակյալ սարքավորումներով։
Ես ինչ է իրանում։ Ուզում էի քեզ անակնկալանեի, բայց ոնցով չստացվեց։ iPhone? Ահա։ 6? Ահա։ Ճիշտ է, ես համակարգիչ էի ուզում, բայց iPhone-ի մասին երազում էի։ Ապրես։ Լյուքս մասնագիտացված խնուցրա։ Խնայեք ձեր ժամանակը։ Բարև ձեզ, եղանակի տեսության աջակիցներն են Lux Computers-ը եւ Լուսատու մասնագիտացված խանութ սրահը։ Այժմ մեկ հետաքրքիր նորություն. Երկիր մոլորակի բնակիչները նոյեմբերի 17-ի գիշերը կարող են ականատես լինել ամենավառ աստղաթափին։ Այս աստղաթափը տեղի է ունենում 33 տարին մեկ անգամ։ Գիտնականներն ասում են, որ պետք է հետևել այս հրաշալի երևույթին։ Լոռու մարզում սպասվում է գիշերը 5 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, Տաշիրում սպասվում է գիշերը 3 ցերեկը մինչև 11 աստիճան տաքություն, Ալավերդիում կանխատեսվում է գիշերը 5 ցերեկը մինչև 14 աստիճան տաքություն, Սպիտակում գիշերը կդիտվի 2 ցերեկը մինչև 9 աստիճան տաքություն, այստեղ հնարավոր է նաև հանձրև, Ստեփանավանում սպասվում է գիշերը 1 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, իսկ մարզկենտրոնում սպասվում է գիշերը 5 ցերեկը մինչև 12 աստիճան տաքություն, Երևանում գիշերը սպասվում է 7 ցերեկը մինչև 13 աստիճան տաքություն, այժմ ներկայացնեմ մեր տարածաշրջանի եղանակային կանխատեսումները։ Ներթափանցող ցիկլոնի հետևանքով նոյեմբերի լույս 16-ի գիշերն ու ցերեկը կդիտվի մեծ մասամբ անպամած եղանակ հյուսիսային ու արևելյան առանձին շրջաններում, հնարավոր է անձրև ու թաց ձյուն, տեղեկացնում են, որ ցիկլոնը առատ տեղումների պատճառ չի դառնա, սակայն օդի ջերմաստիճանը կսկսի նվազել, նոյեմբերի 16-ին կցրտի մոտ 3-ից 5 աստիճանով, նոյեմբերի 17-ին ողջ տարածքը կգտնվի ցիկլոնի ազդեցության ներքո, սպասվում է մեծ մասամբ անպամած եղանակ, ժամանակ առ ժամանակ հնարավոր են տեղումներ անձրևի եւ թաց ձյան տեսքով։ Այս օրերին հավանական է մառախուղ ու ցածր տեսանելիություն, ճանապարհներին հավանական է մրկասառույց, գիշերային ջերմաստիճաններն ամենուրեք կբարձրանան 2-ից 4 աստիճանով, իսկ արևելյան շրջաններում ցերեկն օդի ջերմաստիճանը կդրուկ կնվազի 5-ից 7 աստիճանով։ Հիշեցնում ենք, որ անհրաժեշտ է երթևեկել ձմեռային ավադողերով։ Եղանակի մասին այսօր այսքան, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։